Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այսօր Սուրբ Հարության հրաշափառ տոնն է։ Տոն վերհառնումի, մեղքի ու մահվան հանդեպ հաղթության։ Քրիստոս հարություն է առել, բացվել է գերեզմանի դուռը, հրեշտակները կյանքի լուսեղեն ավետիսն են բերել, առաքյալները զորացել և ոգեշնչվել են հարուցյալ փրկչի հայտնությամբ, սքանչելախորհուրդ հարությամբ մեր Տերը Հիսուս Քրիստոս մարդկությանը պարգևեց Գողգոթաներից հառնելու, մահին հաղթելու և հավիտենական կյանքը ժառանգելու երկնային շնորհը։ Մենք այդ վստահությամբ ենք քաջալերվում, նաև գոտեպնդվում նեղությունների ու վշտերի, մահվան սարսուռ իրողության հանդիման, ունենալով հաստատուն հավատը, որ Քրիստոս հարություն է առել և նորոգել է կյանքը, դուրս բերել մարդկությանը մեղքի ու չարիքի խավարից, հաշտություն հաստատել մարդու և Աստուծո միջև։ Աստված հավիտենական կյանք տվեց, և այդ այն կյանքն է, որ նրա որդու մեջ է, ասում է առաքյալը։ Քրիստոսի հարությամբ բացվել է օրհնյալ կյանքի, հույսի, սիրո, խաղաղության ու համերաշխության լուսավոր ուղին։ Այս կենարար ճանապարհից շեղումը հարության փոխարեն մահ ու ավեր է սփռում, փրկության փոխարեն դատապարտություն և կործանում, կյանքը դարձնում ատելության բաժանումների հորձանուտ, լի չարի փորձություններով ու վտանգներով։ Սիրելիներ, անցյալ տարի մեր ժողովուրդը փրկչի նմանությամբ վերստին կրեց խաչելության տառապանքը։ Պատերազմի դժոխային հնոցում չարչարանած Գողգոթա անցնելով զոհվեցին հազարավոր մեր սիրասուն զավակներ, կորցրեցինք Արցախի հարազատ մեր հայրենիքի զգալի մասը, ինչպես պատերազմից առաջ, այնպես և հետպատերազմյան շրջանում մեր կյանքում հաստատուն չեղան տերունապատվեր սիրո և համերաշխության նախանձախնդրությունը։ Աստուծո պատգամների համաձայն կենսակերպը, պառակտումներն ու սերմանվող ատելությունը, անհանդուրժողության ոգին, շարունակվող քաղաքական ալեկոծումները, նոր ցնցումների ու անկումների վտանգի առջև են կանգնեցրել մեր երկիրն ու ժողովրդին, ստվերելով նաև հայրենանվիրումի ու ազգասիրության վեհ գաղափարները։ Իսկ հայրենիքի անվտանգության չփարատվող մտահոգությունը, հայրենական կյանքի տեսլականի բացակայությունը
հիասթափությունն ու հուսախաբությունը անորոշության խավարով են մթագնել ապագայատեսիլ մեր հույսերը։ Ոչ մի հանգամանք, ոչ մի նպատակ, ոչինչ չի կարող արդարացնել ազգի ու հայրենիքի մասնատումն ու տկարացումը, ազգային և հոգևոր մեր արժեքների, նախնյաց ավանդների ոտնահարումը, նոր սերնդի ապազգայնացումն ու բարոյազրկումը, ազգի արժանապատվության ու պատվի նսեմացումը, մեր առջև ծառացած քաղաքական, տնտեսական, սոցիալական բարդ հիմնախնդիրների հանդիման ճգնաժամային դժվարին հանգամանքներում թաղման անձավի մեջ մնալով իրավիճակից դուրս ելնելու անհրաժեշտ գործողություններում հապաղելով մեր խաչելությունը չի պսակվի հարության կենարար զորությամբ, հարությունը չի կայանում մերժելի ատելությամբ ու թշնամանքով, բաժանումով ու քայքայումով, այլ սիրով և հայրենյաց սիրո շուրջ համախմբումով, նեղություններն ու դժվարությունները միասնաբար հաղթահարելով, մեր ժողովրդի կյանքը ի հայրենիս և իսփյուրս սպասում է վշտերի անհապաղ սփոփման, չարիքներից հարնումի և հաղթական հարության, Քրիստոսի պարգևած փրկության և հարության լույսը սիրելիներ, ճառագում է զոհողություններ ստանձնելու առաքինության միջոցով, զոհողություններ մեկս մյուսի հանդեպ, զոհողություններ իսեր ողջ ժողովրդի և հայրենիքի, այս լույսի ներքո է, որ եսապաշտությունն ընկրկում է աստվածպաշտության առջև, մահաբեր ընթացքը շրջվում է դեպի կենսատու Աստված, տառապանքների մատնող գործողությունները փոխարկվում են հարուցյալ կյանքի արարումների, առաջնորդելով փրկության ու հավիտենության, մեր երկիրն ու ժողովրդին պատուհասներից վերհանելը, Արցախի կյանքը ավերներից բարձրացնելը և հայության ու հայրենիքի վերածնունդը հրամայական հանձնառություններ են, իրագործելի ազգի բոլոր զավակների, քաղաքական կուսակցությունների, մասնավորապես մեծագույն պատասխանատվությունը կրող իշխանությունների կողմից, հայրենաշեն ջանքերը կպսակվեն հաջողությամբ, օրասական իրավիճակից պետականությունը փրկելու նախանձախնդրությամբ, անձնական հավակնություններից հրաժարվելով, պետության ու ազգի շահը գերադասելով, այս ոգով հաղթական հանգրվանի պիտի հասցնենք մեր ցավագին կորուստների վերականգնման, մեր ազգային իրավունքների պաշտպանության, հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման մեր նվիրական ձգտումները։ Սիրելիներ, Քրիստոս հարություն է առել և մեզ պարգևել է զորությունը նորոգելու մեր հոգիները, նորոգելու մեր կյանքը, չհուսալքվենք ու թևաթափ չլինենք մեզ պաշարած փորձությունների հանդիման, զորացյալ մնանք
հարության հավատով, հարության հրաշքը կենսագործենք մեր երկրում ու մեր կյանքում, ջերմ իղձերով փարված մնանք մեր հարազատ բնօրրանին, մեր հողին, ջրին, մեր օջախին, կանխելու համար արտագաղթը հայրենիքից և հզորացնելու մեր պետությունը։ Տիրոջ օրհնությամբ և զորակցությամբ հաղթահարելու ենք մեր կյանքի դառնություններն ու արհավիրքները, հասնելով մեր հույսերի ու տեսիլքների իրագործմանը և հարուցյալ նոր կյանքի կերտմանը։ Հոգենորոք այս օրը աղոթք բարձրացնենք, որ փրկիչ մեր Տիրոջ օրհնությունն ու շնորհները սփռվեն մարդկանց սրտերում, խաղաղություն և բարօրություն բերելով աշխարհին, իմաստություն քաղաքական գործիչներին, պետական ու հասարակական կյանքը կարգավորելու և բարեկեցության առաջնորդելու պատասխանատվության մեջ։ Աղոթենք պատերազմում վիրավորված մեր զավակների առողջության, գերիների և անհայտ կորածների վերադարձի, մեր զոհված քաջորդիների և համավարակից մահացածների հոգիների հանգստության համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի մխիթարությամբ։ Ես իսկ եմ հարություն և կյանք, ով հավատում է ինձ, թեպետ և մեռնի, կապրի։ Թող Սուրբ Զատկի հուսառատ ավետիսը հայրենաշեն երազների իրագործման զորությունը պարգևի աշխարհասփյուռ մեր ժողովրդին, և թող հարության արշալույսով զարդարվի երկնակամարը մեր ազգային եկեղեցական կյանքի և խաղաղ ու ապահով մնա մեր հայրենիքը, Հայաստան ու Արցախ աշխարհը, հավատքով ամուր, սիրով ու միասնական մեր ժողովուրդը, այսօր և միշտ և հավիտյան, ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Շնորհք, սեր և խաղաղություն եղեցին ընդ ձեզ ընդամենեսյան, ամեն։